Anahit Hakobyan. Gala Amerika megnarkets Anahit-ը, ցելի հեռուստադիտող նրա հերթական համարն է 01 հիշեք ու քվյարկեք։ Եվ այսպիսով երգը, որ լսեցիք, մեր պրեմիերա Շանթի պատերում ծնված մեծացած երգ է եւ Անդրեի ընտրությամբ նաեւ Անդրե քեզնից էլ սկսենք, որովհետեւ հենց քո մասնակիցներ կատարում այս երգը, ինչպես դա կատարեց Անահիտը, հաջողվեց արդյոք։ Երկի իհարկե ծննդատանը մենակ չէի, Եգոր Գլումովն էլ կար, բայց երկի զրոյից սկսած այս ամեն ինչ ինչ որ արվել է իմ թիմում։ Ես շնորհավորում եմ, որ դու ընտրել ես հենց Սուսանա Պետրոսյանի այն հաղթական երգը, որը իսկապես շատ սիրվեց այդ ընթացքում, և այնքան սիրվեց, որ այսօր Էմին հանձնարարել է քեզ կատարել այս երգը։ Գիտեմ, որ երգը կատարել բավականին դժվար է, ինքը առաջին հայացքից թվում է, թե թեթև ռիթմիկ երգ է, և ինչ, շատ հեշտ երգ է, որը կարող են կատարել, բայց շունչի համար բավականին շատ դժվար երգ է։ Հաղթահարել ես, կարողացել ես, փորձել ես ամենայն դեպս հաղթահարել, քանի որ պար էր բեմադրված։ Ես կարծում եմ, որ այս ամեն ինչը փորձություն է թե մասնակիցների համար և թե մեզ համար։
որովհետև այն ամեն ինչ ինչ դուք չեք անում այս փուլում, դուք արտադիր անում եք հաջորդ փուլում։ Դա համար այն նկատողությունները, որոնք որ պետք է անեն քեզ, դա կանի Էմին, ես չեմ անի։ Այսպեսի մարտա կան հետաքրքիր տեսլական ունի Անդրեն Գարիկ։ Անայ ջան, շնորհավոր քեզ քո մուտքը գալա համերգ։ Հիմա ես ամեն ինչից հասկացա, որ սկսվեց, ավետ, սկսվեց։ Սկսվեց ձեր տանջանքն էլ, մեր տանջանքն էլ։ Սկսվեց, իսկ Էմին ոնց որ թե հավեսով ա կպել գործին, ոնց հասկանում ենք, ընդհանրապես չի ալարել, թեժ պայքարի ա ինքը պատրաստվում, բավականին շատ աշխատանք էի կարել, շատ գեղեցիկ էր նայվում համարը, ինքը գունավոր, հետը պարելով, բան ամեն ինչ շատ լավ էր, ես կրկներքի հետ համաձայն չեմ, ինչպես էիր կատարում, երևի այդպես էիք որոշի պետք է լիներ, ես համաձայն չեմ այդ կրկներքի հետ, ինքը շատ ավելի փափուկ պետք է լիներ, եւ ավելի ֆալսետով պետք է լիներ, բայց մեկ է այնքան աշխատանք էր տարած, որ լավ, այդ մեկն էլ թող համաձայն չլինեմ, որտեղ մնացած ամեն ինչ հետ լրիվ համաձայն եմ։ Շնորհակալություն Գարիկ։ Դեր դրական կարծիքներ ենք լսում, արդյոք կամ բայցեր գլումը մոտ։ Ամեն ինչ լավ էր, բայց չէ, ես պարզապես ունեմ երկու հարց Անահիտին, ինչի՞ չէր գնացել աղջիկները Սալարի։ Մեկ էլ ինչ կապ ուներ Բրազիլիայի դրոշը, եթե ինքը Յամայկոր դեր։ Իսկ այդ որ վզիտ այդ ծաղկները կախել ես, այդ է Հայիտից է, որ ընդհանրապես դրա հետ կապ չունի։ Ոչ, չէ։ Մնացած երկի մասին իստումա ամենակարևոր բաները ասի քեզ Էմին։ Ես միշտ շատ կողմ եմ եղել այն բաներին, երբ որ երկչույն համ պարում է, համ երկում է, որովհետև գիտեմ թե ինչքան դժվար է դա։ Դու այդ ծանրությանը բերի տակից բարձր գլխով դուրս եկար ապրես։ Շնորհակալ եմ շատ։ Եվ վերջապես այն ինչին մենք հիմա սպասում ենք շատ։ Էմի։ Իսկապես շատ երկար մտածելուց հետո եմ այս երգը հանձնարարել, որովհետև Սուսաննայի կատարմամբ երգը շատ եմ հավանել առաջին իսկ վայրկյանից։ Եվ պատկերացնելով, որ մի քիչ գոնե ճանապարհ պետք է անցած լինի վոկալիստը, որպեսզի կարողանա հասկանալ, որտեղ շունչը վերցնի, որտեղ թողնի, որպեսզի հասցնի այդ բոլոր մանր տարիկները կամ, չգիտեմ, շնչիկները անել, որոնք պահանջվում էին հենց այս երգում։ Բայց ասեմ, որ դժգոհ չեմ, կարող էր ավելի լավ անել, իսկ ինչ վերաբերվում է գույներին, երբեք ոչ ոք չի կարող ասել, որ գույնը ինչ է։ Գույները բոլորի համար, բոլոր տեղերի համար են։ Ձախ կողմին պետք է շտապ։ Մի խոսքով շնորհակալություն եմ։ Սելի հերոսալիտող, մեզ մոտ մի երաժշտական դրոշ կա, և եթե այս վոկալիստուհուն պետք է ճանապարհ հարթել, ապա այդ ամենը ձեր ձեռքերում է բարիս բուն ի մաստով։ 01 համարին քվեարկում ենք և Անահիտին տեսնում հաջորդիվ։ Իսկ ինչ ունի Անահիտն ասելու մեզ բոլորիս։ Չգիտեմ, ուղղակի ուզում եմ շնորհակալություն հայտնել։ Մեծ լուսավոր շնորհակալություն։ Այո, եւ ստացիր այս չափամաժինը ծափահարություններ։ Շնորհակալ եմ։